Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, բավականին երկար ժամանակա չենք հանդիպել, նույնիսկ արդի զգացմունք ունեմ, ես չգիտեմ դուք ոնց եք, լավ եք։ Զգացմունքներից խոսելուց հետո վարչապետ Կարապետյանն անցում կատարեց թվերին մակրոտնտեսական ցուցանիշները, կառավարության ղեկավարը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության լրատվական դաշտին։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը 5.1%-ով աճ, արդյունաբերական արտադրանքի ծավալի 11.9% աճ, գյուղատնտեսության համախառը արտադրանքի ծավալը 90.1% աճ։ Աճող թվերից հետո հերթը եկամուտների կանխատեսումներինն է։ Կառավարության ղեկավարի խոսքով 17-ի համեմատ 18-ին կանխատեսում է եկամուտների 8% աճ։ Մեկ շնչին ընկած եկամուտ 18 թվականին ակնկալում ենք $3,985, $3,500 դիմաց, որը 13.85-14% աճ է։ 1.5 ժամվա ընթացքում վարչապետ Կարեն Կարապետյանը պատասխանեց լրագրողների հարցերին տնտեսության վիճակից մինչև քաղաքականություն։ Վարչապետը խոսեց նաև իր 2018 թվականի ապրիլից հետո փոխվարչապետ լինելու մասին։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը առաջարկելու է վարչապետի թեկնածությունը իր կոալիցիոն գործընկերոջ հետ համատեղ։ Նման քննարկումներ մենք չենք ունեցել։ Այդ իսկ պատճառով որևէ պայմանավորվածության մասին խոսելը ուղղակի աբարդյուն է։ Ես հստակ հայտարարել եմ, որ պատրաստ եմ։ Ճիշտ է, հիշում եք։ Իմ աշխատանքը շարունակում եմ, ինչքան որ կարողություն ունեմ այդ աշխատանքին տրամադրելով։ Ինչ եմ ուզում անել, կարող եմ մի քիչ ամպագորգոր հնչի, դրա համար նախապես ներողություն եմ խնդրում, որտեղ առանձնապես շատ կարծում եմ նման բառապաշար չեմ օգտագործում, ծառայել մեր երկրին։ Եվ ես վստահ եմ, որ մենք հաստատ կարող ենք լավ երկիր ունենալ, տրամաբանական, զարգացող։ Ինչպիսի որոշում կկայացնի Հայաստանի Հանրապետության կուսակցությունը, շատ պարզ ձևակերպված է։ Մենք նոր սահմանադրություն ենք ընդունել, նոր կարգավիճակի ենք անցնում, որտեղ հստակ ձևակերպված է, թե ինչպես դա կլինի։ Հաջորդ տարի մոտ 5500 պետական ապարատի աշխատող կկրճատվի ըստ բյուջեի պլանավորման։ Կարապետյանը պատասխանեց նաև այդ մարդկանց աշխատաշուկայում հնարավորության և նոր սոցիալական խնդիրների մասին հարցին։ Ասում են, ուսուցիչին ոնց է կրճատում։ Դուք քիչ օրինակ գիտեք, որ ուսուցիչը ուսուցիչ չի։ Ու ավելի լավ է ինքը ուսուցիչ չլինի։ Կամ բժիշկը բժիշկ չի։ Ու լավ է բժիշկ չլինի։ Հենց կրճատում ենք, դու սակալի գիրտ ինտելիգենտ մարդուն կրճատում ենք։ Մի քիչ ավելի ռացիոնալ է պետք ամեն ինչին լինել, հասկանում եք, պետական ապարատը ավելի մեծ է, քան պետք կլինի։ 2018 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի նաև հարկային նոր օրենսգիրքը, ենթադրելի մի շարք ապրանքների թանկացումների թվում նաև սեղմված գազն է։ Վարչապետ Կարապետյանին ուղված հարցերից մեկն էլ մշակվող ծրագրի մասին է, որ տրանսպորտը չթանկանա։ Ճիշտն ասած, սեղմված գազի թանկացում ենթադրվում է, թե չէ, ես չգիտեմ։ Ինչ վերաբերվում է այս հարկային մաքսային օրենսգրքից ելնելով, թե ինչ հետևանքներ, ինչ գնային քաղաքականություն կլինի, երբ որ լինի այն ժամանակի կարձագանքին։ Գործադիր ղեկավարը խոսեց նաև երկրում ներդրումային ծրագրերից։ Ներդրումային ծրագրերի հարկե կան, որոշակի ներդրումային ծրագրերի անոնսը դուք լսել եք, շնող հեք, մոտավժակա ժամանակ կլսեք, Նոյլենդ, Հայկական գյուղ, Սևան ազգային պարկ և այլն։ Մենք բանակցում ենք։ Ֆորտունալորու մարզային հեռուստաընկերության հարցն էլ այն մասին էր, թե Վանաձորում ինչ ներդրումներ են սպասվում ու կառավարության ղեկավարի հետաքրքրվածությունը մարզի նկատմամբ ինչպիսին է։ Ֆորտունալորու մարզային հեռուստաընկերությունն Անահիտ Կարապետյանն է, պարոն վարչապետ, ձեր պաշտոնավարման 1 տարվա ընթացքում հասրել եք 3 անգամ լինել Լորու մարզում, որից 2-ը միայն վերջին ամսին։ Ձեր հետաքրքրվածությունը մարզի նկատմամբ ոնց կբացատրեք և շատ է խոսում Վանաձորի ներդրումային միջավայրի մասին։ Ի վերջո ինչ սպասենք։ Շնորհակալություն։ Լավ եմ վերաբերվում Լոռու մարզին, շատ սիրում եմ Լոռու մարզը, ինչպես բոլոր մնացած մեր մարզերը։ Վանաձորը մեծ ներուժ ունի, շատ բան ունենք այնտեղ անելու, իտալացի մասնագետներին ենք հրավիրել, մեր զբոսաշրջությամբ զբաղվողները վերջերս մեջ ներդրում ենք, ներդրումային ծրագիր ենք սկսել $100 միլիոն անոնց,
արդյունաբերական և գյուղատնտեսական, այս պահին քննարկում ենք, թե պետությունը և համայնքը ինչպիսի գործառույթներ, ենթակառուցվածքային լուծումներ պետք է վերցնի իր վրա, որպիսի միջավայր ստեղծենք, որ բիզնեսը գա այնտեղ։ Այս պահին մենք քննարկում ենք բազմաթիվ ծրագրեր, ընդհանրապես ես նաև ձեզ ուզում եմ տեղակայեմ, օրինակ տեսեք հայկական գյուղ կամ Նոյլենդը, մենք մի տարիա դրա վրա աշխատում ենք, այսօր մենք վարձել ենք 4 լավագույն կոնսուլտանտներին այդ ոլորտի, որպիսի պատկերացնեք, ովքեր են, մեկը Universal անունն է, մյուսը Disneyland անունն է, որպիսի զոնինգ անենք, կոնցեպցիայի համար իրանք ուզում են 3 ամիս, 3 ամիս կոնցեպցիայից հետո ուզում են նախագծի համար 3 ամիս, պարզ է, մենք բոլորս ցեցանգ է, ինչպես անենք, շուտ անենք, բայց որպեսի լուրջ անենք, հեռանկարային անենք, ներդրումները սխալ չունեն, այս պահին մենք աշխատում ենք Վանաձորի զոնինգի վերաբերյալ, թե ինչ բովանդակություն դնենք, որպեսի Վանաձորը ունենա հետաքրքիր զարգացում, իսկ այդ քաղաք իրականում մեծ ներուժ ունեցող քաղաք է։ Ոլորտ առ ոլորտ ներկայացնելուց և 3 տասնյակից ավելի հարցերին պատասխանելուց հետո վարչապետն առանձնացրեց նաև հաջողության և անհաջողության իր վարչապետ լինելու ժամանակաշրջանի սանդղակը ընդգծելով դրական ուղղվածությունը։ Հիմա էլ հայտարարում, աշխարհը շուռ ենք տալու, ունենալու ենք լավ երկիր։ Բազմաթիվ հաջողություններ ունեմ, բազմաթիվ անհաջողություններ։ Անհաջողություններ ավելի քիչ, քան հաջողություններ։ Ասուլիսի ավարտին էլ վարչապետ Կարապետյանը լրագրողներին լավ տրամադրություն մաղթեց, ցանկանալով, որ լրատվական դաշտը մաքսիմալ ուշադիր լինի պետության ծրագրերին ու առաջարկություններով հանդես գա։ Մենք էլ պետք է մեր վրա աշխատենք, մարզպետները, բոլոր կառավարիչները, որևէ կառավարիչ այսօրվա աշխարհի թելադրանքն է այնպիսին, եթե մեկ օր դու ինքդ քո վրա չես աշխատում, որոշ ժամանակ հետո դու ուղղակի ակտուալ չես, ժամանակակից չես։ Ձեզ լավ տրամադրություն, խնդրում եմ քննադատեք մեզ առարկայական։ Պիտակներ մի կպցրեք, ընտանիքի անդամներին մի ներգրավեք, անձնականին մի կպեք։ Շնորհակալություն։ Ստեսյուն։ Անահիտ Կապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ, Երևան։